Բարև բոլորին, այսօր շարունակում ենք խաղալ մեր Սուպերմարկետ Սիմուլյատոր խաղը, բացում ենք մեր խանութը, եկեք ժողովուրդ ջան, համեցեք, ամեն ինչ թարմ-թարմ նոր ստացել ենք։ Ու մի հատ իջնում եք այս վիդեոյի կոմենտներում գրում եք մեր կասիրշիկին ինչ լավ անուն կասածի, ես կընտրեմ լավ անունները և հաջորդ սերիայից արդեն ինքը այդ անունով կկոչվի։ Էն արդեն կլիենտ ունենք, երկու հատ մակարոնեղեն, մի հատ ջուր, ալուր, երկու հատ ձու, կարագ, քարտով, ախպեր ջան, ինչքան ես տալի, 28,72, հաջորդը, համեցեք, համեցեք։ Քեշ ես տալի 3,25 ցենտ, հեսա 25-ը։ Արա ջան, արա, էս ինչ առևտուր ա գնում, 42 ցենտ, էսի 40, էս էլ 2 ցենտը։ Ուղղակի շատ լավ է, որ նախորդ վիդեոյում նախապատրաստվում ենք, մեր ամբողջ ապրանքները կատարում ենք, իսկ հիմա իմ համար հանգիստ առևտուրն եմ կատարում, իսկ մեր խանութը ամբողջովին ֆուլ ա։ 48,44։ Նաև այսօրվա վիդեոյում մեծացնելու ենք մեր խանութը, չգիտեմ որ կողմից ա մեծանալու մեր մարկետը, բայց դե ինչքան շատ մեծանա, այնքան լավ մեր համար։ Կարմիր գալստուկով, սառոշկով եկել առևտուր ա անում, կաթ, կարագ, չոկո, մեկ էլ նորից կաթ, քարտով 16,01։ Այդ մակարոնեղենները տեղավորենք, կլիենտ ունենք, եկա, եկա։ Ինչ ես տանում, կարագ, ձու, կաթ, քեշ ա տալիս 16 դոլար, տեսի 16, էս էլ 53 ցենտ։ Խնդրեմ, հաջողություն։ Ալուրները արդեն վերևի շարքում տարան։ Կոֆե, ալուր, ձեթ, քեշ ա վճարում 2,93, էսի 90, էս էլ 3։ Քեշ 45 ցենտ, էսի 40, էս էլ 5։ Հատ լուսը միացնենք, լուսը։ Մեր այս մարկետի վճարումները կատարեցի, որ վաղը չէ մյուս օր մեր մարկետը չքանդեն և աշխատի մշտական, կլիենտ ունենք, երկու հատ մասլը, աղ, երկու հատ չոկո, քարտով, 43,88։ Արա, էս ինչ սրբել սրբին աչքս թարթի, վայ քո արա։ Էսա, ժողովուրդ ջան, ունենք, ունենք, եկեք։ Եկա, եկա։ Քարտով 31,62 ցենտ, տատի ջան։ Տենանք իշն ա վերջացել, նորից լցենք։ Ձեթերը վերջացավ։ Կոֆեները, ջրերը։ Որ էս ինչ տանել են տարի արա։ Երկու հատ ձու, առախեսիվ մասլա և մակարոնեղեններ, 34,31 ցենտ։ Չոկոները տեղավորենք։ Կարագներն են լավ տանում։ Ձուն տեղավորենք խալածենիկում։ Վերջը արդեն վերջացրինք մեր աշխատանքային առաջի օրը, սխում ենք Enter և ինչքան գումար ենք աշխատել, 1053 դոլար, շատ լավ, անցնում ենք մյուս օրվան։ Կարագն ա բարձրացել գինը, պաստան ա բարձրացել և մուկայի գինը իջել ա, գնանք և փոփոխենք գները։ Վերջ ապրանքների գները փոփոխեցի, հիմա մի հատ ապրանքները պատվիրեմ, որպեսզի ոչ մի ապրանքի պակաս չունենանք խանութում։ Վերջ ժողովուրդ ջան, ամբողջ ապրանքները բերեցինք, տեղավորեցինք, իսկ հիմա բացում ենք մեր խանութը և սպասում ենք մեր կլիենտներին։ Եկեք նաև, քանի որ մենք փող ունենք, փոխենք մեր սուպերմարկետի անունը և ինչպես միշտ դնում ենք Վայրուս սուպերմարկետը։ Քանի որ սուպերմարկետը շատ երկար ա լինում և չի տեղավորվում, կգրենք Վայրուս մարկետ։ Փորձեցի հնարավորինս մեր ալիքի գույների նման սարքել, եթե նման ա, անպայման լայքում ես և մի հատ էլ կոմենտ ես գրում։ Արա մի հատ տեսեք պրոստը ինչ սիրուն ա դրսից երևում մեր մարկետը, այս սենց մեծանալու ենք, հասնենք իմ ջոկելով մինչև այստեղ կամ էս կողից էլ ենք մեծանալու։ Ինչ գազան խաղ ա պրոստը, ժողովուրդ ջան։ Եկա, եկա, էստեղ են թթվա վստեն, մի հատ կատ, երկու հատ էլ արուր, քարտով, 10, 234։ Սեթ մա հարսանիք հաստատ էսքան առևտրով 10 ցենտ։ Էս էլ իր անգերն էր, բաբուշկով էլ ինքն առևտուր անում գնա հարսանիք նորից։ 61.75 դոլար։ Երկու հատ շոկո, քեշ, սդաչի չկա ախպերս։ Արա աչքս թարթի արդեն սրբին տարան արա։ Մի րոպե եկա ժողովուրդ ջան։ Տես լուսն էլ միացնենք էլի։ Քարտով 33.10։ Մի հատ մելոգրանո, քարտով 7.22։ Երկու հատ ծետ, երկու հատ չայ, քեշ, 82 ցենտ, 80, էս էլ երկու։ Տենակ ինչից պակասա վարակի մեջ տեղավորենք։ Եկա, եկա, մի հատ ծետ, քարտով, 6.49 դոլար, քուրիկ ջան։ Սրանից ենք մի հատ заправка անում, քանի չի վերջացել։ Դե вообще լավ վիճակ չի, էս ինչ վիճակ ա, արա։ Եկա, եկա, երկու հատ կատ, երկու հատ կարակ, քեշ, սդաչի չկա։ Չոկոներ եկեք դասավորենք։ Անցնում ենք մեր մյուս օրվան, 1083 դոլար նորից աշխատել ենք, էդի ու պրոստը իդեալական ա։ Եկեք, քանի չենք սկսել մեր աշխատանքային օրը, մի հատ մեծացնենք մեր խանութը, տենանք որ կողմից ա մեծանում և դասավորենք ամեն ինչ։ Մտնում ենք մենեջմենթ բաժինը, այնուհետև развитие և գնում ենք երրորդ լեվելի разделը։ 750 դոլար կուպից և տեսնենք ինչ ա փոխվել մեր խանութում, արա դզեց, էս կողմից ա մեծացել, արա էս ինչ գազան սուպերմարկետ ենք էսա ունենալու, ժողովուրդ ջան։ Գիտեք ինչ ձև կարանք ձևափոխենք, ժողովուրդ ջան, էս սառնարանը օրինակ հանում ենք ստից, բերում ենք այս ուգլում դնում ենք։ Եկեք այս կողմի վրա հավաքենք հացերի, ալուրների առաջին պետքական բաները, որը պետք ա մարդկանց։ Էս փոքր արանքում էլ մարդիկ կմտնեն և կվերցնեն իրենց ուզած ապրանքները։ Դրանից հետո վերցնում ենք ձեթերը, ձեթերը նույն ուղղությամբ դնում ենք։ Էս යաշիկները կարանք սենց ուղիղ դասավորենք, որը որ պետք ա, էս սենց գծով դասավորենք, արդեն ստեղ մեզ ոչ մի բան չի խանգարի։ Էս պոլկան եկեք կպցնենք պատին, կողքը մի հատ էլ նոր պոլկա բերենք։ Այ, այ սենց։ Այ, այ սենց։ Արա, էս ինչ սիրուն դարձավ մեր խանութը, պատի ուղղությամբ սաղ շարում ենք։ Էս մի պոլկան էս ուղղությամբ կլինի։ Էս էլ է վերջնական չեմ դասավորում, երբ որ մեծանանք դառնանք մեր սուպերմարկետ, այն վաղ լավ կդասավորեմ, էս պատի լայնությունը չերիքեց, որ իրար կողք կողք տնեմ այս պոլկաները։ Օրինակ, հաճախորդը գալիս է հաց առնում, ալուրով, սուսոյով, բանով, հետո ձեթերն ա անցնում, կոֆեները դեմը, в общем, շատ լավ ա դասավորած, ժողովուրդ ջան, սկսում ենք մեր հաջորդ օրը։ Էն հաճախորդը եկավ, գնաց մակարոնեղեն վերցրեց կարագ, հիմա եկել ա կոֆեների բաժին, որ հետո գա վճարի և դուրս գա։ Իսկ այս բաց հատվածում կարանք նոր ապրանքները գնենք և բերենք պոլկաներում տեղավորենք։ Երկու հատ ջուր, մակարոնեղեններ, ձու և կարագ։ Քեշ, 50 ցենտ։ Էսի 50 ցենտ է, հաջողություն։ Քարտով 45.88։ Մեր կասիրչիկը բոմբում ա, սաղին ծնկ-ծնկ անելով անցկացնում ա, մենք էլ հետը կողից օգնում ենք, քարտով 31.29 ցենտ։ Ալուրներն ա վերջացել, մի հատ եկեք զակաս տանք, 3 պաշկա բերեք ալուր, շատ են գնում։ Հատ մի րոպե, ժողովուրդ ջան, բերեմ դասավորեմ ու գամ։ Էն երկու արկղ համարյա տեղավորեցինք, իսկ մեկ արկղը մնաց մեզի զապաս։ Գնաց։ Մորքուրը լավ է, առևտուր ա արել, քարտով 51.56 ցենտ։ Էսի տան առևտուրն է լրիվ 13.95 ցենտ, 90, էս էլ 5 ցենտ։ Նորից քարտով 36.72 ցենտ։ Արա մյուս սպագետիներն ա վերջացել, մի հատ արագ զակաս տանք թող գա, էսա, պաստա, սպագետի։ Մի հատ դուսը միացնենք, եկա, եկա, երկու հատ ձեթ, մի հատ շոկո, Քարտով 21.64 ցենտ։ Տատի ջան, 41.48 ցենտ։ Էսի գործից հաստատ էթում տուն, էս ինչքան առևտուր արավ, սդաչի չկա։ Արա, ստեղ պետք ա լույս ավելացնենք, ստե էսի շմութ ա, արա։ Արա, էս սաղ վերջացել էր բասմատի պաստաները։ Էս օրը պրծնի, զակաս եմ տալու գա։ Նա ջրերը տեղավորենք։ Աթերը բերեմ տեղավորեմ։ Աղ, սուսու, կոֆե, կարագ, քարտով 51.88 դոլար։ Նորից քարտով 29.73 դոլար։ Եկեք վերջացնենք մեր օրը, աշխատել ենք 1300 դոլար, այդ պրոստը շատ լավ ա, 33 կլիենտ ենք ունեցել։ Մասլայի գինն ա իջել, օլիվկիա մասլան ա բարձրացել և մուկայի գինն ա իջել։ Մի հատ եկեք փոխենք մեր ապրանքի գները։ Ողջ ապրանքները բերեցի մեր խանութում տեղավորեցի, հիմա փոխում եմ մեր խանութի մետլաղը։ Սպիտակ գույնն եմ ընտրել, ինձ թվում է շատ սիրուն կլինի։ Ճիշտ ա, եկա մինուս են գնալու, բայց դե դիզայնը կարևոր ա լավը լինի։ Չէ, երիքեց ամբողջ խանութի երեք යաշիկը զակաս տամ և ամբողջ մետլաղը սպիտակ կլինի։ Վերջացրեցինք, մի հատ տեսեք մեր խանութի մետլաղը ինչ սիրուն ա, պրոստը սպիտակ գույնով, արա դզեց էս գույնը։ Մի հատ էլ լույս ենք պատվիրում մեր խանութի համար։ Բացում ենք մեր խանութը և սկսում ենք մեր աշխատանքային օրը։ Եկավ մեր աճախորդը, ստանում ենք քարտով 39.22 դոլար։ Հաջորդը աղ, սուսու, ալուր, քեյշ, սդաչի չկա։ Քարտով 75.83 դոլար։ Էս երևի ամենաշատ գնումն էր իմ խանութից։ Մորքուրը եկավ երկու հատ ձու ա տանում առավոտով, 7.6 դոլար։ Կարագ և չայ, քարտով նորից 18.29 դոլար։ Ստեղ ալուրն ա վերջանում, մի հատ եկեք զապրավկենք։ Շոկոները բերենք տեղավորենք։ Արա, էս ինչքան առևտուր ես արել, տատի ջան, էս ինչ սև ես։ Երեք հատ շոկո ա մենակ առնում։ Սդաչի 35 դոլար, էս 30, էս էլ 5, 36 ցենտ, 36։ Քեյշ 7.15։ Արա, կարագներն ա վերջացել, ուր ա։ Կարագները ո՞նց կարա վերջանա մեր մոտ։ Աղն ու մեկ էլ մասլան տարան, արագ տեղավորում ենք, ուր ա։ Էս ա, էսի աղերը, մի հատ լուսը վառենք, զգանք տարբերություն, արա դզեց։ Էս արա ո՞նց կարա վերանա մեր խանութից արախի սև մասլան։ Մեր մոտ աճախորդ ա եկել, մի րոպե։ Արա, էս ինչքան պաստա ես տանում, դու տղա ջան, կնիկդ էդ ինչքան պաստա ա ուզե։ Քեշ ա վճարում 3.20։ Հաջորդը ձեթերով, սուսույով, ձվով, քարտով 40 դոլար ուղիղ։ Քարտով նորից 71.07 դոլար։ Սխալ գրեցի, 71.07 դոլար։ Արա, էս ինչ առևտուր ա գնում, արա, էս ինչ են անում ժողովուրդը, պրոստը 86.59 դոլար, արա լավ։ Էսի թոփ 1 առևտուրն էր։ Տատին ձու և ձեթ ա գնում 2.74 դոլար, ես 70, էս էլ 4։ Արա խանութը սրբին տարան, արա չեն թողում ելնեմ տենամ ինչ մնացե, ինչը չէ։ 65.52։ Ստեղ ի՞նչն ա վերջացել, արա հացն ա վերջացել մի բլոկ, արա լավ, արա հացը, էսան, Թարմ հաց ենք ստացել։ Ստեղ ոչ մի բան չի մնացել, արա ինչ խայտառակ վիճակ ա մեր խանութում, արա լավ։ Սաղ սրբին տարան չեմ հասցնում։ Տեղա սաղ վերջացի, արա լավ, արա։ Ինչ թալան էլ թալանին խանութս։ Մնացածը իմ մոտ են եկե, հացով, ձվով, арахисовое масло, քեշ ա տալիս 1.51։ Չէ, սա շատ տվեցի, 1.51 չէր, 1.21 էր, 1.20, էս էլ 1 ցենտ։ Արա ասում ա սիրտ չկար, արա դե ինչ անեմ, այնքան շատ եկաք չհասցրի սպասարկեմ։ 48.82։ Սաղ դրանից եմ բողոքում, է։ Քարտով 34.05։ Վերջացնում ենք մեր աշխատանքային օրը, ընդհանուր աշխատեցինք այսօր շատ-շատ ենք աշխատել, 1600 դոլար։ Նորից բոլոր ապրանքները զակազ տամ թող գա, որ խանութը պատրաստ լինի։ Վերջ ժողովուրդ ջան, ամբողջ խանութը լի է ապրանքներով, իսկ մենք այսօր եկա առաջ գնացինք մեր խանութի գործում։ Մեծացրեցինք մեր խանութը, գեղեցիկ մետլա խփեցինք մեր խանութում, ոնց որ ասում են։ Իսկ դուք անպայման լայքերը դնում եք, բաժանորդը գրում եք ալիքին և միացնում եք զանգակը ու չեք մոռանում կոմենտներում գրել, թե մեր կասիրչիկի անունը ինչ դնենք, կսպասեմ ձեր կոմենտներին։